Առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը երկրորդ փորձն է արել առաջիկա ընտրություններին դաշինքով մասնակցելու։ Նախկին նախագահների միասնական դաշինքի առաջարկը Քոչարյանի կտրուկ մերժելուց հետո մայիսի 1-ին Տեր-Պետրոսյանը հանդիպել է երրորդ նախագահ Սերժ Սարգսյանին եւ առաջարկել կոնգրես հանրապետական դաշինքով մասնակցել ընտրություններին, բայց Սերժ Սարգսյանը եւս մերժել է։ Տեր-Պետրոսյանը երեք հրապարակեց իր առաջարկի տեքստը։ Նա ինչպես առաջին, այնպես էլ երկրորդ առաջարկի դեպքում շեշտել է նախկին ղեկավարները իշխանության չեն հավակնելու, իսկ Արցախի նախկին նախագահներ Արկադի Ղուկասյանը եւ Բակո Սահակյանը ոգեվորված են եղել Եռակողմ դաշինքի գաղափարով եւ մեծ ջանքեր են գործադրել դրա իրականացման ուղղությամբ։ Ի պատասխան Սերժ Սարգսյանի գրասենյակից արձագանքում են, թե Տեր-Պետրոսյանի հրապարակած տեքստը առաջին անգամ են տեսնում, իսկ հանդիպման ընթացքում Լևոն Տեր-Պետրոսյանի վերոնշյալ առաջարկությանն ի պատասխան Սարգսյանը ընդգծել է, որ երկկողմ դաշինքը չի կարող արդյունավետ լինել, հիշեցնելով նախորդ հանդիպման ժամանակ ներկայացրած իր դիրքորոշումը, ըստ որի նախկին նախագահների դաշինքը կարող է արդյունավետ լինել, եթե բոլոր կողմերը սկզբունքային համաձայնություն ունենան այդ հարցում։ Մինչ այս արդեն եռակողմ ֆորմատը մերժել էր երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Վերջինս գլխավորում է դաշնակցություն եւ վերածնվող Հայաստան կուսակցությունների դաշինքը։ Վերածնվող Հայաստանը Սյունիքի նախկին մարզպետ Վահե Հակոբյանի ղեկավարած կուսակցությունն է։ Այս ուժը մայիսի 9-ին հարավ հավաքել հրավիրել Ազատության հրապարակում։